17, 48 տարեկանում ամուսնացավ, ես դառա իր հարսանիքի քավորը, եւ երբ որ տուն էի վերցրել հիպոթեկով, վերանորոգման համար ինքը դե մեր ընտանիքներով շփվում էինք։ Տեսա, որ որոշակի դժվարություններ ունեմ, տարբեր չափերով 8000 դոլար ինձ պարտքով փող ա տվել, որը փաստաթղթավորված ես վերադարձրել եմ իրան։ Եվ երբեք ինքը չի ասել 23000 դոլար պարտք եք, պարոն Աղազարյան։ Վերադարձնելը ոչ մի բան չէր կարող, իրավական հետևանք չէր կարող առաջացնել։ Ձեզ ամեն դեպքում դրանում չեն մեղադրում։ Ասում են հեռախոսում ինչ-որ բան է հայտնաբերվել, որը վարույթ նախաձեռնել։ Հեռախոսում բան է հայտնաբերվել, որ Արամ Մկրտչյանը գրել է Հայկ Նազարյանին, որ Աղազարյան Հովիկին փող եմ տվել 23000 դոլար իբրև թե, եւ ինքը չի ալել այդ գործը, փողն էլ հետ չի տալիս։ Արամ Մկրտչյանը մի քանի 5 տարի դատապարտված եղել, պարզվեց, հիմա իր վրա դատա գնում, բայց ինքը փախուստի մեջ է, մարդկանց խաբել է, բան արել, մի քանի հոգու ես փրկել եմ փաստորեն իր հետ ծանոթանալով։ Այդ ժամանակ եք իր քավորը դառել արդեն էս։ Հա, հետո դառանք քավոր, հետո նոր իմացանք, որովհետև արդեն որ շփումների ժամանակ Գործը, երկրորդն էլ ա կարծես այլ քրեական գործից։ Այո, դա էլ այլ քրեական գործը, այդ բանը վարորդական իրավունքների հետ կապված հայտնի գործ է, էդի մոտ կարծեմ մի 50-60 քաղաքացու անօրինական վարորդական իրավունքներ են տրամադրել, եւ այդ գործով հակակոռուպցիոն կոմիտեն լսել է այդ մարդկանց հեռախոսազրույցը եւ այդպես պարզվել է, որ իմ անունը տվել են։ Պարոն Աղազարյան, Դե ես պիտի գնամ ներս։ տեղեկություն կա, որ SMS են ուղարկել բոլոր պատգամավորներին, որպեսզի քվեարկությամբ նկարեն կողմ ձայնը եւ ձեր, այսինքն անձեռնմխելիություն զրկել ունեք այդպիսի ձեր գործը։ Չէ, որտեղ ես այդպիսի, ես չեմ շփվում իմ Բացառում եք, որ այդպիսի բան լինի։ Ես չեմ կարող մեկնաբանել։ Արդյոք արդար կլինի ձեր նկատմամբ, դուք հավատում եք։ Ես կարամ պաշտպանվեմ։ Ես կարամ։ Անարդարացի ճնշումները, բայց ես կարող եմ պաշտպանվել։ Քաղաքական հետապնդում եք որևէ։ Իհարկե։ Պարոն Աղազարյան, Ես կասեմ, իմ խոսքը խոստացել անելու եք, թե Գիտեք, բայց բանը ասել եմ որոշակի բաներ, որովհետև այս ամեն ինչը հո օդից չընկա, ինչ որ հիմք կա, չէ, ինչ որ պատճառ կա, չէ, որ ես հայտնվել եմ այս վիճակում։ Դե կասեմ։ Նիկոլ Փաշինյանին մերժելն է այդ պատճառը։ Դա առաջին պատճառը։ Պարոն Աղազարյան, լավ չէ, մանդատը կդրի, որ սպասության մեջ չհայտնվի։ Բա ձեր նմաններին ո՞վ պաշտպանի, բա որ ես չպաշտպանվեմ, եթե ես պատգամավոր չկարամ ինձ պաշտպանեմ, բա դուք ոնց եք պաշտպանվելու վաղը։ Բայց մենք մանդատ չունենք, որ Ես մեզ ժողովրդի զրկեն։ ծառան եմ, ես պարտավոր եմ ինքս ինձ պաշտպանել, որպեսզի պաշտպանությամբ նաև պաշտպանեմ ուրիշներին։